Սաթիր Մարկարյանը 1900-ականներին է հանրապետություն ուսուցանա, ընտրվելուց հետո առաջնահերթ ուտել, ձեր եղբորպես հզոր բանակ ստեղծեք, խնդրանքը։ Լազգենի հետ մրցակցել կամ Լազգենի առաջնահերթելը հրելես փուլում, մեզ շատ դժվարին գործ է։ Ընդհանրապես աշխարհը փոխվել է և այլևս 80-ական, 90-ական թվականները չեն։ Խնդիրը դրանում է, որ անվտանգության որպես բաղադրիչ ու ամենահիմնական բաղադրիչ այսօր հանդիսանում է տնտեսությունը։ Ունես ուժեղ տնտեսություն, ունենաս ուժեղ բանակ։ Եվ խնդիրը դրանում է, որ արդեն 90-ական թվականներին, մասնավորապես 98 թվականին եղբայրս դրա համար պաշտպանության նախարարությունից տեղափոխվեց քաղաքականություն, դարձավ վարչապետ, որպեսզի կարողանար պայքարել կոռուպցիայի դեմ, կարողանար Հայաստանի տնտեսությունը տեղից փոխել, որովհետև հասկանում էր, որ միայն ուժեղ տնտեսությամբ է պետք հասցնել այն սպառազինությունը, որը անհրաժեշտ է հայկական բանակին, որպեսզի հայկական բանակը հետ չմնա Ադրբեջանից։ Եվ նաև այդ խնդիրների լուծման համար է, որ մենք առաջարկում ենք Հայաստանի տնտեսության լոկոմոտիվը տեղից փոխել, օգտագործելով մեր բնական ռեսուրսները, մասնավորապես հանք արդյունաբերությունը, ջրային ռեսուրսները և գիտական ու մարդկային պոտենցիալը։ Եվ այդ ուղղությամբ ջանքերը չենք նայել։ Այսօր դժվար է պատկերացնել ջոկատ, որը չունի արյո-տեզերական հետախուզական աջակցություն։ Բնականաբար դրա համար պետք են մեզ գումարներ, իսկ այդ գումարները, ինչպես ասաց Սպարոն Սարգսյանը, մենք նախատեսում ենք վաստակել ինքներս մեր բնական օգտակար հանածոների շարգորդման միջոցով։